Aliyev, մենք գալիս ենք քո ու քո ընտանիքի հետևից, որքան կարող ես արագ փախիր, փախիր, ինչքան որ ուժերդ կների։ Քուրդ երիտասարդները շատ կարևոր կոչով են հանդես եկել ուղված Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին և Ադրբեջանի ժողովրդին։ Հարգելի բարեկամներ, ինչպես արդեն տեղյակ եք, արդեն մի քանի օր է, ինչ Ադրբեջանում իսկական իրարանցում է։ Պատճառը այնտեղ ստեղծված հրդեհներն են և քրդերի սպառնալիքները։ Բնականաբար Ալիևը սկզնական շրջանում այդքան էլ լուրջ չէր վերաբերվում նրանց կոչերին և հորդորներին ու շարունակում էր ջերմորեն աջակցել Էրդողանի քաղաքականությանը, սակայն տեսնելով, որ արդեն իսկ հրդեհվում են հենց իր երկրի ու իր տարածքի անտառները, կարծես թե նրանք սկսել են մտափոխվել, սակայն սա չի հուզել քուրդ երիտասարդներին և չի բավարարել նրանց ակնկալիքները, ինչի հետևանքով էլ և նրանք վերջնագիր են ներկայացրել Ալևին ու նրա ընտանիքին։ Ձեր ուշադրության եք ներկայացնում նամակը, որտեղ շատ պարզ բացատրված է, թե ինչ է սպասվում Ալևներին։ Մենք մի խումբ հայրենանվեր ու հայրենատեր քուրդ երիտասարդներ կարևոր կոչով ենք ուզում դիմել Ադրբեջանի նախագահ կոչվող Իլհամ Ալևին, որը աշխարհին հայտնի է իբրև դիկտատոր, սակայն իր ունեցած նավթային միլիարդների շնորհիվ փակում է աշխարհի տերերի բերանները, բայց մենք ուզում ենք համոզված ու վստահորեն ասել, որ այդ փողերը վաղ թե ուշ վերջանալու են, բայց մենք բնականաբար չենք սպասելու, մինչև այդ գումարները վերջանան։ Մենք մեր գործողությունները սկսելու ենք շատ ավելի շուտ և շատ ավելի անսպասելի, որքան որ կարծում են Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Իսկ ինչն է պատճառը, որ մենք հիմա նախազգուշական մեթոդով ենք հանդես գալիս։ Պատճառը մեկն է։ Մենք Արնախում չենք, մենք մարդասպաններ չենք, մենք երիտասարդներ ենք, ովքեր որ առաջնահերթ մտածում են իրենց հայրենիքի, իրենց ժողովրդի ազատության, անկախության և անվտանգության մասին։ Մեր գլխավոր նպատակը ոչ թե մարդկանց վնասելն է, այլ անել այնպես, որ քուրդ ժողովրդին ոչ մի վնաս չհասցվի, սակայն ինչպես տեսնում ենք, Ադրբեջանը իր նախագահի գլխավորությամբ դասեր չքաղեց և շարունակում է ճողոպրել Էրդողանի ոտքերի տակ և պահել այնպես, որ հասունացնի մի իրավիճակ, երբ մենք արդեն ստիպված ենք լինելու գնալ հենց իր ու իր ընտանիքի հետևից։ Ալիև, մենք վերջին անգամ զգուշացնում ենք քեզ, եթե դու շարունակես այդպես լիզել քո մեծ եղբոր Էրդողանի ոտքերը, վստահ եղիր, որ մենք շատ շուտով կհանդիպենք տետատետ, վստահ եղիր, որ դու քո դուստրերը, քո որդին չեն գտնելու խաղաղ կյանք և չեն լինելու ոչ մի վարկյան հանգստության մեջ, մեր ստվերները ամենուր հետևելու են ձեզ, և այն ժամանակ, երբ դուք համոզված լինեք, որ ամեն բան արդեն անցած է և խաղություն է իջել ձեր ընտանիքի վրա, այդ նույն վարկյանին մենք կհարձակվենք և կգանք այնքան աննկատ, որ դուք անգամ չեք կարողանա մեկ վարկյան շնչել։ Քո անվտանգության վրա հույս դնելը ամենամանկամիտ մտածողությունն է։ Հավատա, որ մեր մարդիկ կան աշխարհի բոլոր անվտանգության համակարգերում, և եթե մենք որոշեցինք անել մեր գործը մինչև վերջ, ապա ոչ մի անվտանգության աշխատակից չի կարողանալու խանգարել մեր ծրագրերը։ Հետևաբար մենք վերջին անգամ ենք զգուշացնում քեզ, եթե դու մտածում ես գոնե քո ընտանիքի անվտանգության մասին, ինչպես գիտենք, դու թքած ունես քո երկրի, քո ժողովրդի վրա, բայց հույս ունենք, որ գոնե քո սեփական ընտանիքը, քո կինը և երեխաները թանկ արժեն քեզ համար, ու եթե դու դողում ես նրանց կյանքի համար, ապա հորդորում ենք քեզ այլևս փոխել քո վերաբերմունքը Թուրքիայի նկատմամբ։ Հակառակ դեպքում մենք կփոխենք մեր վերաբերմունքը քո և քո ընտանիքի նկատմամբ, ու հավատա, այդ ժամանակ դու շատ ես զղջելու,
Այդ ժամանակ դու իսկապես հասկանալու ես, որ արժե ժամանակին լսել ու ականջալուր լինել մեր այս հորդորներին։ Ալիև, մենք գալիս ենք քո ու քո ընտանիքի ետևից։ Փախիր, որքան որ կարող ես, հակառակ դեպքում շատ ես զղջալու։ Ու սա մեր ամենավերջին զգուշացնում էր մեկ այլ կարևոր թեմայով։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը շնորհավորել է Փաշինյանին և կարևոր կոչով հանդես եկել։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը շնորհավորել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին խորհրդարանական ընտրություններում տարած հաղթանակի և նոր կառավարության ձևավորման առթիվ։ Վարչապետին ուղղված շնորհավորական իր ուղերձում Ջո Բայդենը ընդգծել է, որ արդար և թափանցին կտրությունների անցկացումը ընդգծում է հայ ժողովրդի ցանկությունը ունենալու ավելի ժողովրդավար արդար և բարգավաճ հասարակություն, որը զերծ է կոռուպցիայից։ Վերջին 3 տարիների ընթացքում Հայաստանը առաջընթաց է գրանցել այս ոլորտներում։ Միացյալ Նահանգները ուրախ է օգնել այս ջանքերում, որոնց թվում են աջակցությունը նոր բարեկային ոստիկանության գործարկման և կոռուպցիոն ցանցերի դեմ պայքարի անկախ ինստիտուտի ձևավորման հարցերում։ Մենք շարունակելու ենք լինել վստահելի գործընկեր այս նպատակներին հասնելու ձեր աշխատանքում։ Հասկանում եմ այն դժվարին անվտանգային մարտահրավերները, որոնք ի հայտ են եկել 2020 թվականին Լեռնային Ղարաբաղի հակամարտության պատճառով։ Միացյալ Նահանգները հանձնարու է աջակցել կողմերին բանակցելու համապարփակ խաղաղ կարգավորման շուրջ ԵՀԿ Միսկի խմբի հովանու ներքո։ Մենք հորդորում ենք Հայաստանին և Ադրբեջանին հնարավորինս շուտ ներգրավել առարկայական բանակցություններում։ ԱՄՆ-ն ուրախ էր աջակցելու Ադրբեջանից հայ ռազմագերիներին ազատ արձակելու ջանքերում։ Եվ մենք շարունակելու ենք կոչ անել անվտանգ վերադարձնել բոլոր գերիներին։ Հուսով ենք, որ այս հարցում Վրաստանի աջակցությամբ մեր ունեցած առաջընթացը կարևոր հիմք կհանդիսանա հետագա տարածաշրջանային համագործակցության համար։ Ի հավելում են Միսկի խմբի համանախագահների կողմից նախաձեռնված քննարկումների։ ԱՄՆ-ն պատրաստական է սերտացնել համագործակցությունը Հայաստանի հետ ընդհանուր ժողովրդավարական արժեքների և ինստիտուտների հիմքի վրա։ Ակնկալում եմ աշխատել ձեզ և ձեր նոր կառավարության հետ խորացնելու և ընդլայնելու մեր երկկողմ հարաբերությունները, եզրափակել է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը։ Այս մասին տեղեկացում են կառավարությունից։ Հարգելի բարեկամներ, ինչպես գիտեք, օրերս հայտին դարձավ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում է նշանակվել վերընտրվել Նիկոլ Փաշինյանը։ Սա եղավ վերջին ազգային ժողովի արտահերթ ընտրություններից հետո և ընտրությունների արդյունքներով ստացված քվեով։ Փաշինյանը հերթական անգամ զբաղեցրեց վարչապետի պաշտոնը։